Այսինքն ինձ գնահատում են այդպեսի եւ գտնում են որ ես պիտի լինեմ այդ կարևոր տեղերում եւ ես միշտ իմ երկը ծառայեցնում եմ իմ ժողովրդին։ Եթե ընդդիմության կողմից հրավեր կլինի կմասնակցեք նրանց։ Ես չեմ կարողանում հասկանալ ընդդիմություն, մերոնք, ձերոնք։ Եթե հայ են, ես ուրեմն իմ արվեստը միշտ ծառայեցնում եմ։ Չկա այդպեսի, այսինքն որակավորում կամ եւ այլն։ Ինձ համար հայ մարդը, հայ արմատներին կպած մարդը, այսօր հայ ազգի համար աշխատող, ապրող այս երկրում մարդը ամենաբարձրագույն արժեքն է եւ ես ծառան եմ այդ ամենին։